Գիրք Ծննդոց, գլուխ 14: Եվ եղավ Սենաարի Ամարփախ թագավորի, Ելլասարի Արիովք թագավորի, Ելամի Քոդողագոմոր թագավորի և Գոյիմի Թաղգաղ թագավորի ժամանակներումը, որ Սոդոմի Բարա թագավորի հետ և Գոմորի Բարսա թագավորի հետ և Ադմայի Սենաբ թագավորի հետ և Սեբոյիմի Սիմոփոր թագավորի հետ ու Բաղայի, այսինքն Սեգովրի թագավորի հետ պատերազմ արի։ Սրանք ամենը ժողովեցան Սիդիմ ձորումը, որ է Աղի ծովը։ 12 տարի Քոդողագոմորին ծառայություն էին արել, և 13-րդ տարին ապստամբվեցան։ Եվ 14-րդ տարին եկավ Քոդողագոմորը և իր հետ լինող թագավորները և կոտորեցին Աստարովթ Կարնայիմումը լինող Հրափայիմներին և Համի մեջ Սուզեցիներին և Շավե Կարիաթեմի մեջ Էմիմներին և քորեցիներին իրանց Սեիր սարերի վրա, մինչև Էլ-Փարանը, որ անապատի մոտ է, և դարձան ու եկան Էնմասեփաթ, այսինքն Հադես, և հաղթահարեցին Ամաղեկացոց բոլոր նահանգը և Ասասան Թամարի մեջ բնակվող ամորհացիներին էլ։ Եվ դուրս եկավ Սոդոմի թագավորը և Գոմորի թագավորը և Ադմայի թագավորը և Սեբոյիմի թագավորը և Բաղայի, այսինքն Սեգովրի թագավորը և Սիդիմ ձորումը նրանց հետ պատերազմ կազմեցին, այսինքն Եղամի Քոդողագոմոր թագավորի հետ և Գոյիմի Թադգաղ թագավորի հետ և Սենաարի Ամարփախ թագավորի հետ և Ելլասարի Արիովք թագավորի հետ, 4 թագավորը 5-ի հետ։ Եվ Սիդիմ ձորը նավթի հորերով լիքն էր, և Սոդոմի ու Գոմորի թագավորները փախան և այնտեղ ընկան, իսկ մնացածները Սարը փախան։ Եվ նրանք առին Սոդոմի և Գոմորի բոլոր ստացվածքը և նրանց բոլոր պաշարը և գնացին։ Եվ Աբրամի եղբոր որդին Ղովթը և սրա բոլոր ստացվածքն էլ առին և գնացին, որովհետև նա Սոդոմումն էր բնակվում։ Եվ մի ազատված եկավ և Եբրայեցի Աբրամին պատմեց, և նա Եսքողի եղբայր և Աների եղբայր Ամորհացի Մամբրեի կաղնիների մեջ էր բնակվում, որովհետև նրանք Աբրամի հետ դաշնակից էին։ Եվ երբ որ Աբրամը լսեց, թե իր եղբայրը գերի տարվեցավ, իր տանը 318 վարժված ծառաներին դուրս հանեց և նրանց ետևից գնաց մինչև Դան։ Եվ ինքն իր ծառաների հետ գիշերը գունդ նրանց վրա հարձակվեց և հաղթեց նրանց։ Եվ քշեց նրանց մինչև Կոբա, որ Դամասկոսի ձախ կողմն է։ Եվ բոլոր ստացվածքը ետ բերավ, և իր եղբայր Ղովթին էլ, և նրա ստացվածքն էլ ետ բերավ, և կնիկներն ու ժողովուրդն էլ։ Եվ Սոդոմի թագավորը դիմավորեց նրան, երբ որ նա Քոդողագոմորի և նրա հետ լինող թագավորների կոտրելուցը ետ էր դարել դեպի Շավե ձորը, այսինքն Թագավորի ձորը։ Եվ Սաղեմի թագավոր Մելքիսեդեկը հաց և գինի դուրս բերավ, և նա բարձրյալ Աստծո քահանա էր։ Եվ օրհնեց նրան և ասեց. «Օրհնյալ լինի Աբրամը երկնքի և երկրի արարիչ բարձրյալ Աստվածանից։ Եվ օրհնյալ լինի բարձրյալ Աստվածը, որ քո թշնամիները քո ձեռքը մատնեց»։ Եվ նա ամենիցը 10 տվավ նրան։ Եվ Սոդոմի թագավորն ասեց Աբրամին. «Մարդիկն ինձ տուր, և ստացվածքն դու առ քեզ համար»։ Եվ Աբրամն ասեց Սոդոմի թագավորին. «Ես բարձրացնում եմ իմ ձեռքը դեպի Եհովա բարձրյալ Աստվածը, որ Տեր է երկնքի և երկրի, որ մի թելից մինչև կոշկի կապը մեկ բան վեր չեմ առնի, ինչ որ քոնն է, որ չասես, թե Աբրամին ես հարստացրի, բացի այն, որ երիտասարդները կերել են, և բացի այլ մարդկանց բաժինը, որ ինձ հետ գնացել են, այսինքն Աների և Եսքողի ու Մամբրեի, թող նրանք իրանց բաժինն առնեն»։